Սիրելիներ, եթե չկա հարություն, ապա չկա քրիստոնեություն։ Եթե չկա հարություն, չկա քրիստոնեություն։ Այո, կյանքը լի է մահվան պատկերներով, եւ մենք տեսնում ենք մահը մեր շուրջը, եւ տեսնում ենք, թե ինչպես է աշխարհն ապրում այդ իրականության մեջ, որտեղ մահը կարծես թագավորում է եւ մահը թվում է վերջին կետը։ Բայց մենք այնուամենայնիվ հավատում ենք Քրիստոսի հարությանը։ Ոչ թե պարզապես որպես հին պատմություն, այլ որպես կենդանի հիշողություն, որ նաև այսօր փոխում է ամեն մեկիս կյանքը։ Ճիշտ է, Հիսուսը երբեք չի քայլել մեզ հետ փողոցներով։ Մենք որպես եկեղեցի չենք լսել Քրիստոսի կենդանի ձայնը մեր ականջներով, բայց մենք հավատում ենք, որ նա հաղթեց գերեզմանին եւ Քրիստոսը փառքով հարություն առավ, որ նա մահից վերադարձավ ոչ թե որպես երևույթ, ոչ թե որպես տեսիլք, այլ որպես կենդանի փրկիչ, որի մարմինը կրում էր խաչի գամերը, որ իր մարմնի վրա կային այդ գամերի հետքերը։ Մենք հավատում ենք, որովհետև նրա հարությունը նաև փոխեց աշակերտների կյանքը, եւ այդ վախեցած մարդիկ վերածվեցին ամենահզոր մարդկանց մի խումբ, որ այդ մարդիկ փոխեցին, տակնու վրա արեցին ամբողջ աշխարհը։ Եվ դատարկ գերեզմանը լոկ խորհրդանիշ չէ, այլ հաղթանակի ազդարարումն է։ Եվ Քրիստոսը ապրում է, եւ այս լուրը ոչ միայն պատմություն է, այլ կոչ է մեզ, կոչ է եկեղեցուն, որպեսզի վկայենք եւ այդ լուրը տանենք մեզ հետ այնտեղ, որտեղ որ ապրում ենք։ Այսօրվա Աստծո խոսքը մեզ է գալիս Հովանու ավետարանից, Հովանու ավետարան 20-րդ գլուխ 1-ից 18 համարները։ Լսենք Աստծո խոսքը։ Շաբաթվա առաջին օրը արշալույսին, դեռ լույսը չբացված, Մարիամ Մագդաղենացին եկավ գերեզման եւ տեսավ, որ քարը գերեզմանից վերցված է։ Այդժամ նա վազեց ու գնաց Սիմոն Պետրոսի եւ մյուս աշակերտի մոտ, որին Հիսուսը սիրում էր, եւ նրանց ասաց. Տիրոջը գերեզմանից վերցրել են ու չգիտենք, թե որտեղ են նրան դրել։ Այդժամ Պետրոսն ու մյուս աշակերտները դուրս եկան եւ գերեզման գնացին։ Երկուսը միասին վազում էին, բայց մյուս աշակերտը Պետրոսից ավելի արագ վազեց եւ առաջինը գերեզման հասավ։ Նա դեպի ներս կռացավ եւ կտավները այնտեղ դրված տեսավ, բայց ներս չմտավ։ Ապա նրա հետևից հասավ Սիմոն Պետրոսը, գերեզման մտավ ու կտավները այնտեղ դրված տեսավ։ Իսկ վարշամակը, որ Հիսուսի գլխին էր, կտավների հետ չէր, այլ առանձին տեղում էր ծալված դրված։ Այդ ժամանակ ներս մտավ նաև մյուս աշակերտը, որ առաջինն էր գերեզման հասել, տեսավ ու հավատաց, որովհետև դեռ չէին հասկացել գրվածը, նա մեռելներից հարություն պիտի առնի։ Աշակերտները դարձյալ տուն գնացին, բայց Մարիամը դրսում գերեզմանի մոտ կանգնած լալիս էր։ Մինչ լաց էր լինում, ներս կռացավ դեպի գերեզմանը եւ տեսավ երկու հրեշտակների, սպիտակ զգեստներով նստած այնտեղ, որտեղ Հիսուսի մարմինն էր դրված, մեկը գլխի կողմում, մյուսը ոտքերի։ Եվ նրանք ասացին նրան. Ով կին, ինչու ես լալիս։ Նրանց ասաց. որովհետև իմ տիրոջը վերցրել են ու չգիտեմ, թե որտեղ են դրել նրան։ Երբ այս ասաց, հետ շրջվեց ու տեսավ Հիսուսին կանգնած, սակայն չհասկացավ, որ Հիսուսն է։ Հիսուս ասաց նրան. կին, ինչու ես լալիս, ում ես փնտրում։ Իսկ նա կարծելով, թե պարտիսպանն է, ասաց. Տեր, եթե դու ես նրան վերցրել, ասա ինձ,
Որտեղ ես դրել նրան, որպիսի վերցնեմ։ Հիսուսը ասաց նրան. Մարիամ։ Հիսուսը ասաց նրան. Մարիամ։ Նա շրջվեց ու եբրայերեն ասեց Ռաբունի, որ վարդապետ է նշանակում։ Հիսուսն ասաց նրան. Ինձ մի մոտեցիր, քանի որ դեռ հորս մոտ չեմ բարձացել, բայց դու իմ եղբայրների մոտ գնա ու ասա նրանց. Ես իմ հոր եւ ձեր հոր մոտ եմ բարձանում եւ իմ Աստծու եւ ձեր Աստծու մոտ։ Մարիամ Մագդաղենացին եկավ եւ աշակերտներին պատմեց, որ ինքը տեսել է Տիրոջը եւ որ նա իրեն այս բաներն է ասել։ Ամեն Աստծո խոսքին։ Եկեք աղոթենք։ Մեր սիրելի Աստված, խոնարհվում ենք քո առջևը Տեր եւ աղաչում ենք, որ բացես մեր միտքը, մեր սիրտը, որպեսզի կարողանանք հասկանանք քո խոսքը եւ ոչ միայն հասկանանք, այլ նաեւ մեր կյանքում կատարածենք։ Հիսուս Քրիստոսի անունով ամեն։ Սիրելիներ, ինչպես նկատեցինք, մեր հատվածը սկսում է, որ մեկշաբթի էր եւ դեռ լույսը բացված չէր եւ Մարիամը գնաց գերեզման։ Ինչպես գիտենք, Հովանու ավետարանի մեջ կյանքը եւ մահը, լույսը եւ խավարը մեծ նշանակություն ունեն։ Եթե հարության այս պատմությունները համեմատենք մյուս ավետարանների հետ, մյուս ավետարաններում նշվում է, որ կանայք գերեզման են գնում օրվա սկզբում, երբ արդեն լույսը բացված էր։ Բայց Հովհաննեսը սկսում է պատմությունը ասելով. մինչդեռ մութ էր, լույսը դեռ բացված չէր, Մարիամը գնաց գերեզման։ Եվ հաշվի առնելով Հովհաննեսի ավետարանում լույսի եւ խավարի կարեւորությունը, այն մեզ հուշում է, որ այս պատմության մեջ տիրող հասկացողության բացակայության մասին։ Խավարի եւ մթության մեջ, սիրելիներ, կարծես անորոշություն կա։ Խավարը իր մեջ պարունակում է սարսափ, խավարը իր մեջ միգուցե պարունակում է մահ, եւ այդ իրականությունն էր, երբ Մարիամը գնաց գերեզման եւ գնալով գերեզման տեսավ, որ գերեզմանի քարը գլորված է եւ անմիջապես վազում է աշակերտների մոտ, Սիմոն Պետրոսի մոտ եւ սիրելի աշակերտի մոտ եւ ասում է, որ գնացի եւ այք չի ասում քարը գլորված էր եւ այլ, ասում է Տիրոջ մարմինը այնտեղ չի, Տիրոջ մարմինը վերցրել են, գերեզմանում չի։ Ես ուզում եմ մի պահ փորձենք այդ տեսանը պատկերացնենք, այդ հուզմունքը պատկերացնենք։ Եվ լսելով սիրելի աշակերտը եւ Պետրոսը վազում են դեպի գերեզման, պատկերացրեք իրենց հոգեվիճակը, վազում են դեպի գերեզման եւ հասնում են գերեզման եւ տեսնում են գերեզմանը դատարկ է։ Եվ կարծես Հովհաննես ավետարանիչը այստեղ ասում է հանգստացեք, գերեզմանը դատարկ է։ Հանգստացեք, գերեզմանը դատարկ է։ Եվ Հովհաննեսի համար, ինչպես Մարկոսի համար, դատարկ գերեզմանը ցույց է տալիս Աստծո զորությունը մահվան նկատմամբ, բայց դա միայն սկիզբն է եւ ոչ թե վերջը։ Սիրելի աշակերտը մտնում է դատարկ գերեզման եւ ինչ է անում, տեսնում է հագուստները եւ հավատում է։ Տեսնելով ինչպես է դասավորված հագուստները, նա հավատում է, որ Քրիստոս հարություն առավ, անկախ այն ամենից։ Նա դեռ չէր տեսել հարությալ Քրիստոսին, բայց տեսնելով այդ ամենը հավատում է, որ Տերը հարություն է առել։ Եվ սիրելիներ, սիրելի աշակերտի նման միայն ճշմարիտ համայնքն է եւ ճշմարիտ եկեղեցին է, որ կարող է տեսնել դատարկ գերեզմանը, կարող է լսել դատարկ գերեզմանի մասին եւ հավատալ։ Միայն սիրելի աշակերտի նման է, որ կարող են ասել Տերը հարություն առավ եւ կարող են ասել, որ Աստծո գործը մինչեւ այսօր շարունակվում է թափանցել մեր աշխարհի մեջ։ Եվ այս պատմությունը մեզ հիշեցնում է, որ եկեղեցին է այն համայնքը,
որ կարող է տեսնել Աստծո գործը այս աշխարհի մեջ, այս տառապող եւ ցավող աշխարհի մեջ։ Միայն ճշմարիտ եկեղեցին է եւ ճշմարիտ համայնքն է, որ տեսնելով աշխարհի մեջ տիրող այս խառնաշփոթը, տեսնելով աշխարհի մեջ անարդարությունը, սիրելի եկեղեցին է, ճշմարիտ եկեղեցին է, որ Աստծուն հավատարիմ է մնում։ Արդար Աստծուն հավատարիմ է մնում մինչև վերջ։ Ճշմարիտ համայնքն է, որ անհույս աշխարհի մեջ հույսը չի կորցնում։ Նույնիսկ եթե ամբողջ աշխարհն ասում է, որ վերջ, ամեն բան վերջացած է, եկեղեցին է, ճշմարիտ եկեղեցին է, որ իր հույսը երբեք չի կորցնում։ Մենք հատվածի մեջ կարդում ենք, որ այս ամենից հետո աշակերտները տուն վերադարձան։ Սակայն Մարիամը մնաց այնտեղ եւ լաց էր լինում։ Իդեպ պետք է ասեմ, որ այս Մարիամ Մագդաղենացուն շատ անգամ շփոթում են անառակ կնոջ հետ։ Սակայն Աստծո խոսքը մեզ նման բան չի ասում, երբևէ չի ասում, որ Մարիամը անառակ կին էր։ Միայն Աստծո խոսքը մեզ ասում է, որ նրա մեջից 7 դև դուրս եկավ, բայց ոչ միտեղ չեն կարող կարդալ Մարիամ Մագդաղենացու մասին, որ նա շնացող կին էր։ Մինչ լաց էր լինում, ներս կռացավ դեպի գերեզմանը եւ տեսավ երկու հրեշտակների սպիտակ զգեստներով նստած այնտեղ, որտեղ Հիսուսի մարմինն էր դրված, մեկը գլխի կողմում, մյուսը ոտքերի։ Եվ նրանք ասացին նրան. «Ով կին, ինչու ես լալիս»։ Նրանց ասաց, որովհետև իմ տիրոջը վերցրել են ու չգիտեմ թե որտեղ են դրել նրան։ Երբ այս ասաց, հետ շրջվեց ու տեսավ Հիսուսին կանգնած, սակայն չհասկացավ, որ Հիսուսն է։ Ուզում եմ փորձենք պատկերացնենք տեսարանը։ Շրջվեց, տեսավ, բայց չճանաչեց։ Հիսուսը խոսեց նրա հետ։ Հիսուսն ասաց նրան. «Կին, ինչու ես լալիս, ում ես փնտրում»։ Իսկ նա կարծելով, թե պարտիսպանն է, ասաց. «Տեր, եթե դու ես նրան վերցրել, ասա ինձ, որտեղ ես դրել նրան, որպեսզի վերցնեմ նրան»։ Ինչպես գիտենք, սիրելիներ, Հիսուսի մասին թյուրըմբռնումը, անհասկացողությունը ուղեկցում է ողջ ավետարանի ընթացքում։ Հիսուսի մասին սխալ պատկերացում ունեին աշակերտները եւ այստեղ կարծես գագաթնակետն է։ Մարիամը Հիսուսին շփոթում է ում հետ, պարտիսպանի հետ։ Գրված է, երբ հետ դարձավ, տեսավ Հիսուսին, չճանաչեց։ Երբեմն ցավը եւ տառապանքը չեն թողնում մեզ, որ մենք տեսնենք Աստծուն։ Ցավը եւ տառապանքը չեն թողնում, որ տեսնենք Աստծո գործը։ Հրեշտակներին տեսնելուց հետաքրքիր է, Մարիամը կարծես չի զարմանում։ Նա միայն մեկ նպատակ ուներ՝ գտնելու իր տիրոջ մարմինը։ Շփոթված էր Մարիամը։ Եվ շփոթված լինելը մեր կյանքում չի թողնում տեսնել, չի թողնում հասկանալ, չի թողնում լսել Աստծո ձայնը։ Մեր կյանքերում, սիրելիներ, ինչքան բաներ կան, որ խանգարում են մեզ տեսնել Աստծո գործը։ Խանգարում են մեզ լսել Աստծո ձայնը։ Աշխարհի այս թոհուբոհի մեջ մենք երբեմն փնտրում ենք Աստծուն եւ չենք նշմարում։ Եվ արդյունքում շփոթված, տարակուսած այս ու այն կողմ ենք վազում, մինչդեռ Աստված իր Սուրբ Հոգով մեր կողքին է։ Մինչդեռ Հիսուս Մարիամի կողքին էր, բայց Մարիամը այնքան շփոթված էր, որ չճանաչեց Հիսուսին։ Եվ Հիսուսը երկու հարց է տալիս Մարիամին։ Եվ առաջին հայացքից տարօրինակ հարցեր են։ Պարզ չէ, թե ինչու է լաց լինում Մարիամը, կամ ում է փնտրում։ Այս հարցը, առաջի հարցը հրեշտակները նույնպես տվեցին։ Ինչու ես լաց լինում, եւ այս հարցը Հիսուսի կողմից կարծես դառնում է մեղմ հանդիմանություն Մարիամի համար։ Ինչ կա լաց լինելու համար, ինչու ես լալիս։ Եվ երկրորդը ում ես փնտրում։ Հրավեր էր Մարիամին ավելի խորհելու, ավելի մտածելու, լայնացնելու Մարիամի միտքը, որպեսզի Մարիամը կարողանա հասկանալ ում է փնտրում։ Այո, Մարիամը միգուցե նվիրված էր, շատ էր նվիրված, բայց նրա պատկերացումը Աստծո մասին, նրա պատկերացումը Հիսուս Քրիստոսի մասին շատ փոքր էր։ Եվ Հիսուսը փորձում է Մարիամի պատկերացումը լայնացնել, Մարիամի գնահատականը իր մասին մեծացնել։ Եվ որ մտածում էի սրա մասին, սկսեցի մտածել մենք ինչպիսի պատկերացում ունենք Աստծո մասին։
Միգուցե մենք էլ ենք նվիրված եկեղեցում, մենք էլ ենք նվիրված Աստծուն, բայց մեր պատկերացումը միգուցե Աստծո մասին շատ փոքր է, եւ մենք փոքր պատկերացում ունենք Աստծո մասին եւ իր գործի մասին։ Ըստ Հովհաննեսի Մարիամը նայում էր այգեպանին, բայց չէր հասկանում։ Կարծում էր այգեպանն է Հիսուսը, Հիսուսին շփոթում էր այգեպանի հետ, լսում էր նրա ձայնը, լսում էր նրա խոսքը եւ դեռ չէր ճանաչում նրան։ Երբ ճանաչեց Մարիամը Հիսուսին։ Երբ որ Հիսուսը ասում է Մարիամ, այն ժամանակ է, որ Մարիամը ճանաչում է Հիսուսին։ Հետաքրքիր է, սիրելիներ, Հիսուսը չի փորձում հիշեցնել Մարիամի կյանքից որևէ դրվագներ։ Չի ասում մի բառ, արտահայտություն, որից Մարիամը կարող է ճանաչել, որ Հիսուսն է։ Մենք, եթե մեկը մեզ չի ճանաչում, մենք փորձում ենք ինչ-որ բաներ հիշեցնել, ինչ-որ պատմություններ հիշեցնել։ Մենք փորձում ենք անուններ տալ ինչ-որ մեկի, որով մեզ կճանաչեն։ Բայց այստեղ Հիսուսը միայն կանչում է Մարիամին իր անունով եւ Մարիամը ճանաչում է եւ մեկ անգամից այդ տառապանքը եւ հուսահատությունը վերենացվում հիացմունքի եւ ուրախության եւ Մարիամը նրան դիմում է ինչպես միշտ Ռաբունի, որ նշանակում է վարդապետ։ Երբ որ համեմատություն են կազմում պատմությունները, հարության պատմությունները ավետարանների միջև, կհիշեք երկու շաբաթ առաջ պատվելին խոսեց աշակերտների մասին, որ քայլեցին Էմավուսի ճանապարհով եւ չհասկացան, չտեսան, որ Հիսուսն է։ Միայն այն ժամանակ, երբ որ Հիսուս հացը կտրեց, աշակերտները հասկացան, որ Հիսուս Քրիստոսն է։ Եթե Ղուկասի ավետարանում հացը կտրելով էին ճանաչում աշակերտները, միգուցե ձեռքի վերքերը տեսնելով, որ պատգամի մեջ լսեցինք, այստեղ Մարիամը Հիսուսին ճանաչում է, երբ նրան կանչում է իր անունով։ Նա նրան ճանաչում է ոչ թե այն ժամանակ, երբ հարց էր տալիս ինչու ես լալիս կամ ում ես փնտրում, այլ այն ժամանակ, երբ Հիսուսը նրան կանչում է իր անունով։ Եվ սա մեզ տանում է Հովհաննեսի 10-րդ գլուխը, որտեղ խոսվում է բարի հովիվի մասին։ Բարի հովիվը կանչում է իր ոչխարներին։ Ոչխարները լսում են նրա ձայնը։ Եվ նայեք 10-րդ գլուխ 3-րդ համարն ինչ է ասում։ Նա իր ոչխարներին կանչում է անունով եւ դուրս է հանում նրանց։ Եվ դրանից հետո 14-րդ համարում ասում է, որ ես ճանաչում եմ իմ ոչխարներին եւ իմ ոչխարները ինձ են ճանաչում։ Իմ ձայնն են ճանաչում եւ ես նրանց կանչում եմ իրենց անունով։ Այնպես որ զարմանալի չէ, որ Մարիամը ճանաչում է հարություն առած Քրիստոսին, երբ լսում է բարի հովիվի ձայնը, որ կանչում է նրան իր անունով։ Եվ զատկական համայնքը, սիրելիներ, ճշմարիտ համայնքը այն համայնքն է, որի անդամները լսում են այդ բարի հովիվի ձայնը, երբ բարի հովիվը կանչում է իրենց անուններով։ Սիրելի եկեղեցի, անունը շատ կարևոր է։ Անունը միայն անձնական տվյալ չէ։ Անունը ընդունված լինելու, արժևորվելու եւ պատկանելու նշան է։ Երբ որ մարդու անունը մոռացվում է, եւ որ չգիտեն մարդու անունը, եւ որ ոչ մեկ չի կանչում մարդու անունը, այդ մարդը մնում է միայնակ մի անցորդ, որ անտեսված է, որ զրկված է համայնքի ջերմությունից։ Սակայն երբ մարդու անունը գիտեն, մարդուն կանչում են իր անունով, հոգատարությամբ, ամեն բան կարծես փոխվում է։ Անունը լսելով մարդը զգում է, որ իրեն ճանաչում են եւ ինքը ընդունված է։ Անունը իմանալը մտերմության, ջերմության նշան է։ Ովքեր գիտեն ձեր անունները։ Ովքեր ձեր մտերիմներն են։ Անծանոթները չգիտեն ձեր անունները։ Բարի հովիվը գիտի ամեն մեկիդ անունը, գիտի ամեն մեկիս անունը անուն եւ նա կանչում է ամեն մեկիս։
Եվ ինչպես է կանչում ամեն մեկիս։ Այսօր եկեղեցին կանչված է իր մարգարեական պաշտոնի շնորհիվ, իրեն տրված առաքելության շնորհիվ կանչել շատերի անունները։ Եվ բարի հովվի անունով զորացած եկեղեցին պետք է կանչի այն մարդկանց անունները, ովքեր անարդարաբար դուրս են մղվել համայնքներից, հասարակություններից, ովքեր մայրամի նման շփոթված փնտրտուքի մեջ են, ովքեր ցավի եւ տառապանքի մեջ են։ Եվ Աստված իր եկեղեցու միջոցով կանչում է մարդկանց, որպեսզի մարդը վերականգնի իր արժանապատվությունը եւ մարդը վերականգնի իր ինքնությունը։ Եվ եկեղեցին այսօր սիրելիներ պետք է լինի ոչ միայն դատարկ գերեզմանի մասին վկայողը, այլ այն համայնքը, որ Տերոջ ձայնով կանչում է կորած մարդկանց։ Տերոջ ձայնով կանչում է կորած մարդկանց, որպեսզի ամեն մեկը կարողանա լսել բարի հովվի ձայնը իր եկեղեցու միջոցով, եւ դուք եք եկեղեցին։ Աստված ձեր միջոցով է կանչում իր ժողովրդին։ Լուր մի մնացեք սիրելիներ։ Աստված գիտի ամեն մեկիս անունը անուն առանուն եւ կանչում է նույնիսկ ամենափոքրերին։ Ամենափոքր ասելով այն իմաստով, որ մարդկային կարծիքով, մարդկային չափանիշներով այս մարդիկ փոքր են, որոնք դուրս են մնացել հասարակությունից, եւ Աստված կանչում է նրանց եւ կանչելով բացում է իր գիրկը, եւ յուրաքանչյուրը Աստծո համար թանկ եւ կարեւոր են։ Մենք տեսնում ենք, եւ որ Մայրամը ճանաչում է Հիսուս Քրիստոսին, ցանկանում է մոտենալ եւ գրկել իրան։ Իսկ Հիսուսը ինչ է ասում. ինձ մի մոտեցիր, քանի դեռ հորս մոտ չեմ բարձրացել, որովհետեւ բայց դու իմ եղբայրների մոտ գնա ու ասա նրանց, ես իմ հոր եւ ձեր հոր մոտ եմ բարձրանում եւ իմ Աստծո եւ ձեր Աստծո մոտ։ Մի մոտենա ինձ։ Մոտեցիր բառը հունարենի մեջ նաեւ ունի մի կարճիր իմաստը։ Հիսուսի ասածը կայանում է հետևյալի մեջ. Մայրամ, մի կարճիր նախազատիկյան Հիսուսից։ Հիսուսը Մայրամին ուղղորդում է դեպի ավելի բարձր հարաբերություն։ Եվ Քրիստոսը Սուրբ Հոգու միջոցով պիտի բնակվեր հավատացյալ համայնքի մեջ։ Եվ այդ ամենը տեղի ունեցավ Պենտեկոստեի ժամանակ, երբ մարդիկ վայելեցին Հիսուսի հետ հաղորդակցության ավելի բարձր ձևը, նույնիսկ ավելի բարձր, քան աշակերտներն էին վայելում այն ժամանակ, որ միայն Հիսուս մարմնով էր իրանց հետ։ Նրանք ունեցան հոգևոր հաղորդակցություն, ունեին հոգևոր հաղորդակցություն կենդանի փրկչի հետ, որովհետև Սուրբ Հոգին արդեն բնակվում էր նրանց մեջ։ Եվ Պողոսը Գաղատացիս 2-րդ գլուխ 20 համարում ասում է. Քրիստոսը ապրում է իմ մեջ։ Քրիստոսը ապրում է ինձանով։ Ոչ թե Քրիստոսը իմ կողքին է, այլ Քրիստոս Սուրբ Հոգու միջոցով արդեն բնակվում է մարդկության մեջ։ Քրիստոսը բնակվում է ձեր մեջ։ Եվ փառք Աստծուն դրա համար։ Հիսուսը Մայրամին ասում է, սա ուրախության եւ բարի լուրի կիսելու ժամանակն է, այլ ոչ թե ինձ գրկելու։ Դադարիր կարճել ինձանից, գնա եւ ասա աշակերտներին, որ ես բարձրանում եմ իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ։ Եվ Մայրամին հանձնարարված էր պատմել ուրիշներին այնինչ տեսել է, այնինչ լսել է։ Եվ Քրիստոսը հարություն արավ ոչ միայն իր հետևորդների հավատքը հաստատելու համար, այլ Քրիստոսը հարություն առավ եւ տվեց առաքելություն, որպեսզի այդ մարդիկ գնան եւ այդ հրաշալի լուրը պատմեն ամենտեղ։ Եվ մենք որպես եկեղեցի պիտի այդ հրաշալի լուրը պատմող լինենք։ Եվ այս զատկական պատմությունը ավարտվում է, որ Մայրամը անում է այն, ինչ Հիսուսը հրահանգել էր։ Հարության ավետումը սկսում է Մայրամի այս խոսքերից. Ես Տիրոջը տեսա։ Եվ մենք հույս ունենք, սիրելիներ, որ այո, ապրում ենք այս երկրի վրա, բայց մի օր մենք էլ ենք տեսնելու մեր Տիրոջը։ Եվ այսօրվա պատգամը պիտի ավարտեմ
մի փոքրիկ պատմությունով։ Ասվում է, որ մի փոքրիկ աղջիկ հանկարծակի հիվանդանում է ծանր հիվանդությամբ եւ գրեթե կորանում է այս աղջիկը։ Սակայն նրա լսողությունը շատ լավ է մնում եւ նա կարողանում է հասկանալ բժշկի եւ ծնողների խոսակցությունը։ Լսում է ինչ են խոսում ծնողները եւ բժիշկը։ Եվ բժիշկը ծնողներին ասում է. «Խեղճ երեխա, նա տեսել է իր կյանքի լավագույն օրերը»։ Այսինքն սրանից հետո այլևս ոչինչ չի տեսնելու։ Այս պահին այդ փոքրիկ աղջիկը, որ հավատում էր խաչված եւ հարություն առած Քրիստոսին, ասում է. «Ոչ բժիշկ, իմ լավագույն օրերը դեռ առջևում են, երբ ես կտեսնեմ իմ թագավորին իր ողջ գեղեցկությամբ»։ Եվ մենք, սիրելիներ, այդ հույսով ենք ապրում, որ մենք մի օր պիտի տեսնենք մեր Փրկչին իր ողջ գեղեցկությամբ։ Ամեն։ Եվ մենք հավատում ենք, որ Քրիստոս հարություն առավ, պիտի լսենք Քրիստոսի այդ գեղեցիկ ձայնը, որ ամեն մեկի տանունը ինքը կանչում է անուն առ անուն։ Եվ թող որ Աստծո ձայնը մեզ առաջնորդի այս տառապող աշխարհի մեջ, եւ որպես եկեղեցի լինենք այն համայնքը, որ բարի հովվի ձայնով զորացած մարդկանց անունները կանչելով տանում ենք դեպի Քրիստոսի մոտ, տանում ենք դեպի Աստծո գիրկը։ Թող Աստված մեզ ուժ ու կարողություն տա այդ մեծ առաքելության մեջ։ Ամեն։